Ինչ քայլեր է իրականացնում Հայաստանը, որ Ռուսաստանը ավելի երկար մնա Արցախում, քան նախատեսված էր նորվեգին։ Այդ հարցը բնականաբար մեր բարձր եւ բարձրագույն պաշտոն զբաղեցնող Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ոք իր Ռուսաստանի գործընկերոջ հետ այդ հարցերը քննարկում ենք եւ ընդհանուր առմամբ մեր ընկալմամբ մտածում այնպիսին է, որ Ռուսաստանի խաղապահ ուժերը մնալու են ավելի երկար, ինչն է այդպիսի նաև ենթադրության հիմք տալիս այն ենթակառուցվածքները, որոնք ստեղծում են Արցախում խաղապահ ուժերի համար, դա դրանք հնարավորություն են տալիս ենթադրելու, որ Ռուսաստանի խաղապահ ուժերը առավել երկար կմնան։ Առանց Ռուսաստանի Հայաստանը կարող է Արցախը։ Մենք այս պահին քննարկում ենք, որպեսզի համատեղ այդ անվտանգության հարցը լուծենք։ Հարաբերությունները հայկական կապելով հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ, այստեղ ֆորմուլացիաներ տեսնում ենք հայկական կողմին։ Հայկական կողմը պատրաստական չէ ադրբեջանի հետ հարաբերությունների կապելու համար։ Հայաստանի եւ ադրբեջանի հնարավոր հարաբերությունները կամ հարաբերությունների այն մակարդակը, որը գոյություն ունեն, օրինակ գիտեք, որ փոխվարչապետերի մակարդակով գոյություն ունի աշխատանքային խումբ, որը զբաղվում է տարածաշրջանի ապահովագրման հարցով, գիտեք, որ քննարկում է նաև սկսել աշխատանքներ սահմանների եւ դեմարկացիայի եւ դելիմիտացիայի շուրջ, հա, եւ կարծում եմ այս հարցերը օրակարգում են, եւ եթե Ադրբեջանը պատրաստակամություն ունենա դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը սկսել եւ այն ավարտին հասցնել, պետքա որ որևէ խնդիր չլինի այդ հարաբերությունները այդ կոնտեքստում։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերությունների, մենք բազմից նշել ենք, որ պատրաստ ենք սկսել հարաբերությունները, քննարկել հարաբերությունների վերականգնում նույնիսկ դժվար կլինի ասել, հարաբերությունների կարգավորումը Թուրքիայի հետ, սրա մասին նաև, ինչպես նշել եմ, Ռուսաստանի մեր գործընկերների հետ են քննարկում, թե ինչպես կարող ենք առաջ գնալ այս գործընթացը, եւ կարծում եմ, որ առավել արդյունավետ կլինի, որ սկսենք այդ աշխատանքները, որովհետեւ եւ մենք եւ թուրքական կողմը նշել է, որ կան դրական ազդակներ եւ կարող ենք սկսել հարաբերությունների կարգավորումը։ Ինչ է կարծում, հա, թուրքական կողմը արդյոք առաջ է քաշում Զանգեզուրի միջանցքի հարցը հարաբերությունների կարգավորման համատեքստում, թե դա չկա։ Կարծես դա մանդային խոսքում դրա մասին բազմիցս եւ ԱԳԵՎ-ի եւ Էրդողանի կողմից ինչ են ասել։ Ես չեմ նկատել որևէ խոսք Թուրքիայի նախագահի կողմից վերջերս, այսինքն Արտալեգիմյան տարածքում, այսպես ասած, հա, Ֆիզուլիում օթանավականի բացման ընթացքում որևէ խոսք չեմ լսել։ Ինչ վերաբերում է միջանցքի հարցին, Հայաստանի Հանրապետության մոտեցումը այս հարցում հստակ է, միջանցքային տրամաբանության որևէ հարց չի քննարկում։ Ես ուզում եմ նաև կարևորել, որ աշխատանքային խմբի մակարդակում փոխվարչապետի մակարդակում աշխատանքային խմբում արձանագրված է, որ բոլոր ճանապարհները, բոլոր ապահովագրող ճանապարհները լինելու են տվյալ պետության սուվերեն տարածքը։ Դա արձանագրված է աշխատանքային խմբում, սրա մասին համոզված եմ ադրբեջանական կողմը տեղյակը, սրա մասին նաև խոսել է Ռուսաստան Դաշնության փոխվարչապետ Ավերչուկը, ով ասել է, որ միջանցքի տրամաբանության շրջանակներում որևէ հարց չի քննարկվում։ Այսինքն անհասկանալի է, որևէ մեկի կողմից այս հարցի շահարկումը որևէ գործընթացի տրամաբանության շրջանակներում, եւ վերջին հարցը, այս մասով եվս ազգային ժողովում 3 հարց ա եղել եւ վարչապետս այս հարցին պատասխանել է։ Խնդրեմ, ոչ թե մասնագիտին, ես պատասխանեցի։ Իսկ մի բան է, չէ՞ ուզում եմ իմանալ,
Եկեք այդ հարցին պատասխան տվել է Հայաստան Հանրապետության վարչապետը, խնդրեմ։ Ասել որ Արցախը եթե չլինելու Ադրբեջանի կազմում, նման հայտարարություն։ Միանշանակ դրա մասին բազմիցս ասել ենք, Արցախը երբեք չլինելու Ադրբեջանի կազմում։